Պուտինի վերջին ժղաձկումները նման են կուսությունը կորցրած ու նոր կուսաթաղанթի անհաջող վիրահատություն տարած աղջկա ժղաձկումներին։ Ամենահաջող վիրահատությունն էլ չի փրկի, եթե ամբողջյուղը, իսկ Պուտինի դեպքում ամբողջ աշխարհը գիտի այդ մասին։ Նույնը վերաբերում է Հայաստանի ընդդիմությանը։ Facebook-յան իրեջում գրել է Լիովա Եղիազարյանը։ 1999 թվականին ԱԺ կառավարություն հարցոպատասխանի ժամանակ Նաիրի Հունանյանի գլխավորած խումբը ներխուժեց խորհրդարանն եւ սպանեց ղարշապետ Վազգեն Սարգսյանին, ԱԺ նախագահ Կարեն Դեմիրճյանին, փոխնախագահներ Յուրի Բախշյանին ու Ռուբեն Միրոյանին։ Ահաբեկ Չիչյան զոհգնացին նաեւ օպերատիվ հարցերով նախարար Լեոնարդ Պետրոսյանը, ԱԺ падգամավորներ Հենրիկ Աբրահամյանը, Միքայել Քոթանյանն ու Արմենակ Արմենակյանը եւս 8 հոկի վիրավորվեց։ Ահա բեկչական խումբը պատանդեր վերցրել ԱԺ դահլիճում գտնվողներին, նախարարների ու ոﾟդգամավորների, եւ միայն հաջորդ օրը նրանք վայր դրեցին զենքերն ու հանձնվեցին։ 2003 թվականի դեկտեմբերին դատարանը Հունանյանին և նրա հանցախմբի 5 անդամներին դատապարտեց ըստ ՀՀ ազատազրկման, հանցախմբի ևս 1 անդամ դատապարտվեց 14 տարվա ազատազրկման։ Ոճราգորցությունից հետո առ այսօր 23 տարի շարունակ հնչել է հարցը, թե ով կամ ովքեր էին կանգնած այս ամենի թիկունքում, սակայն հարցի պատասխանն այնպես էլ չի տրվել ու կասկածները չեն փարատվել։ 2019 թվականի Ահաբեկչության կազմակերպիչների դրվագով՝ դուժոգի իրավահաջորդներից Անահիտ Բախշյանի դիմումի հիման վրա քրեական գործը վերաբացվեց, սակայն նախաքննությունը դեռ ընթանում է aghbiurradar.am Նորին ծրբություն Ֆրանցիսկոս Պապը ընդունել է աշնոնական այցով Վատիկանում գտնվող Հայաստանի Հանրապետության Ագնախարար Արարատ Միրզոյանին։ Շնորակալություն հայտնելով հանդիպման հնարավորության համար, Ագնախարար Արարատ Միրզոյանը սրբազան քահանայապետին է փոխանցել հայ ժողովրդի ու կառավարության ջերմ ողջույնները։ Նախորդը նշել է, որ իր այց Վատիկան տեղի է ունենում Հայաստանի եւ Սուրբ Աթորի միջեւ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյա հոբելյանական տարում եւ այն լավ հնարավորությունը քննարկելու դարավոր պատմական կապերի եւ նույնական հոգեորայժեքների վրա հիմնված երկկողմ հարաբերություններ։ Հայաստանի Հանրապետության ԱԳ նախարարը երախտագիտությունը հայտնել 44-օրյա պատերազմի եւ հաջորդած շրջանում Ռոմի Պապի կողմից հնչեցրած խաղաղության բազմաթիվ ուղերձերի եւ կոչերի համար։ Նախարար Միրզոյանը նորին սրցութեանն ներկայացրել տարածաշրջանում ստեղծված ստեղծ իրավիճակը, ընդգծելով հումանիտար հարցերի հասցեագրման կարևորությունը, եւ այս արդիվ Ռոմի Պապին է փոխանցել Հայաստանի Հանրապետության վարչապետի ուղերձը։ <a>aghpyur.radar.et ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը անդրադարձել է անդիմադիր խմբակցությունների ԱԺ-նիստերին մասնակցությանը։ Բայց պետք է անենային։ Ես ասում եի, որ վերադառնալու են։ Մնային դուրսը ինչ անեն էին, կամ որ վերադարձել են, ինչ։ Ասենք որ գալիս են Օթի կամ Տիեզերքի աղթոտման համազանագրին դեմ են քավյարկում։ Մի քիչ անհասկանալի է արձագանքել է Սիմոնյանը։ Գիշեցնենք Հայաստան խմբակցության մի քանի աջա հայտարարությունների ճամին հանդես եկան ելույթներով, իսկ այսօր պատիվ ունեմ խմբակցության падգամավորները ներկայ գտնվեցին քավյարկությանը։ Akhbiyurradar.am ԱԺ-ը պատիվ ունեմ խմբակցության ներկայացուցիչները, թեև հայտարարել էին, ԱԺ-ն իստերը բոյկոտելու մասին, այսօր մաստակցում էին խորհրդարանի աշխատանքներին ու դեմքը վярքում բոլոր նախագծերին։ Ռադար Արմենիայի հերձույցում ԱԺ պատգամունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբราհամյանը՝ memberNameLinkանելով օրինագծերի քվերկությանը իրենց մասնակցելը, ասաց. «Խորհրդարանական աշխատանքներին որևէ ձևով մասնակցելու հարցը միջազգային կառույցների հետ համագործակցություն, առանձին դեպքերում հայտարարություն կամ 1 այլ ձևով կախված է կոնկրետ իրավիճակից»։ Համենայն դեպս, Լիա Գումար նիստերին քննարկումների, հանձնաժողովներում աշխատանքների մասնակցելու որոշում չունենք։ Իսկ թե ինչ իրավիճակ է այսօր, որ նրանք մաստացեցին քավյարկցանը, Աբราհամյանը չհամարնամաստեց, նշելով, որ ինձ հարցին արդեն պատասխանել է։ Աբราհամյանից նաև տեղեկացանք, որ այսօր կառավարության հետ հարց ու պատասխանին իրենք են մաստացի։ Աղբյուր՝ radar.am Վատիկանում Հայաստանի Հանրապետության ագնախարը Արարատ Միրզույանը հանդիպում է ունեցել Սուրբ Աթորի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ փողվարշապետ Էդգար Պեինիա Պարայի եւ Սուրբ Աթորի այլ բարձրաստիճան ներկայացուցիչների հետ։ Զրուցակիցները ջերմությամբ ընդ վերհիշել շուրջ մեկ տարի առաջ Էդգար Պենիա Պարայի այցը Հայաստան, կողմերը բարձր են գնահատել պատմական առնչությունների եւ ընդհանուր արժեքների վրա խարսացված Հայաստանի եւ Սուրբ Աթորի հարաբերությունները, անդրադարձ կատարել երկողմ օրակարքին վերաբերող հարցերի։ Հայաստանի ու Սուրբ Աթորի միջև միջպետական հարաբերությունների զարգացման եւ ամրապնդման գործում ներդրած նշանակալի ավանդի համար Էդգար Պենիա պարան բարեկավա տրվել է բարեկամության շքանշանով հանդիպման ընթացքում հայաստանի հանրապետության ԱԳ նախարար Միրզոյանը ներկայացրել է հարավային Կովկասում տիրող իրավիճակը ինչպես նաև հայկական կողմի դիռքորոշումները տարածաշրջանում անվտանգության եւ խաղաղության հասնելու վերաբերյալ Անդրադառնալով հումանիտար խնդիրներին Նախարար Միրզոյանը ընդգծել է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ քահակացիական անձանց անհապաղ ազատարձակման ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական պատմամշակութային ժառանգության պահպանման աննաշիտիտյունա 8bjur radar.tm Հայաստանի Հանրապետության ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը անդրադարձել է մինչև տարևերջ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիր կնքելու հավանականությանը։ Մինչև տարևերջ արտահիտությունը, որ պես այդտպիսին համաձայնություն հետևանք չէ, դա լրելյայն վերսնաժամկետ է, որ երկու կողմեր դրա հետ կապված ցանկություններ ունեն։ Ես էլ եմ ցանկանում, որ հնարավորինս արագ կնքենք խաղաղության պայմանագիր։ Նա նաև անդրադարձել է հայաստանի հանրապետության սահմանների հող իրավիճակի վերաբերյալ օտարերկրացի պաշտոնյաների ու մեքնաբանների տարբեր գնահատականներին սիմոնյանի խոսքով հայաստանը հանրապետությունն ամենoir ընתարգվում է հարցակման իսկ մենք ամենoir լսում ենք տարբեր հեքիաթներ հերոստալիքների հայտնի դերակատարների կողմից մենք սեպտեմբերի հարցակման հետևանքով ունենք 240 զոհ ու անհետ կորած մեր սահմանում ունենք ներխուժած օտարերկրյա զորք Եվ հայաստանի հանրապետությունն ունի ինքան մեծ չէ, որ հանդուրժի թեկուզ 1 մետր ու ASCII։ Գիտեք ինչ, այդ հարաբերություններն այսպես, այնպես Հայաստանը հանդապտությունը չի փչաստում ոչ մի երկրի հետ իր հարաբերությունները։ Հայաստանի Հանրապետությունը նոսում է, որ իր նկատմամբ լինեն արդար, որ իր ցահմանների հետ կապված պարտավորություններն ի կատարածվեն, եւ դրա համար արվելու է ամեն ինչ։ Այստեղ էմոցիա չկա, կան պարտավորություններ, որոնց կատարմանը մենք հետամուտ ենք լինելու եւ փորձելու ենք բոլոր հնարավոր միջոցներով մեր տղաների կյանքը, ցահմանները պաշտպանել։ Հակադարձելով ռուսական լրատվամիջոցներով արտարացված տեսակետներին, թե Հայաստանի Հանրապետությունը փորձում է քաղաքական ուղղությունը փոխել, Սիմոնյանը հակադարձել է։ Իսկ կարող է ՌԴ-ն ուզում է այստեղ քաղաքական առումով կորսի փոփոխություն անել։ Հայաստանի Հանրապետությունն այդ ուղությամ ոչ մի բան չի արել։ Սիմոնյանը հիշեցրել է իր հայտարարությունը, ոչ թե Հայաստանի Հանրապետությունն է դուրս եկել հապկից, այլ հապկը Հայաստանի Հանրապետությունից։ Բայց պետք է դրա մասին տեղյակ պահել, որ կարողանանք մեր ճահմանները պահել այլ մեխանիզմներ գտնենք aghpiurradar.am Եվրամիությանը չպետք է թույլ տա Ռուսաստանին ոչնչացնել Ուկրաինայի էներգետիկ յենթակառուցվածքը հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա Ֆոնդերլայենը նա նաև հավելել է որ ԵՄ-ն պատրաստ է ֆինանսավորել Կիևին ամսական 1.5 միլիարդ եվրոյի չափով որը 2023 թվականին կկազմի մոտ 18 միլիարդ եվրո aghpiurradar.am